Գիրերս Դավիթովն է եւ ներկայացնենք եւս մեկ վերջին մեր այսօրվա ադամանդին, որը հավակնում է ստանալ սուպեր ադամանդի կոչում, դա Հարություն Հովանիսյանն է։ Շնորհակալություն Իզա ջան, կատարել եմ սիրո երգը։ Լսենք։ Փրվել է սուրճդ գարուն եւ նազում է քեչին, գարնան արևն է բուրում մեր համբյուրն առաջին, զեփյուրն է խաղում թփերում, վարսերդ մեղմի գուրգուրում, կրկնում եմ երգիս հետ շարունակ, իմ անուշի միակ, քեզնով եմ ես միայն ապրում ու շնչում, իմ շուրթերից անունն է քո միշտ հնչում, դու իմ սիրո արև, իմ բերկրանք, իմ անուշի միակ, արդեն օրեր են անցել, միշտ ինձ հետ ես անգին, բայց մենք դեռ չենք մոռացել այն գարուն ու այգին, գնում ենք այնտեղ միասին, հիշում ենք համբյուրն առաջին, կրկնում ենք մի ծանոթ եղանակ, իմ անուշի միակ, քեզնով եմ ես միայն ապրում ու շնչում, իմ շուրթերից անունն է քո միշտ հնչում, դու իմ սիրո արև, իմ բերկրանք, իմ անուշի միակ, իմ անուշի միակ, իմ անուշ, իմ միակ։ Շնորհակալ ենք Հարություն։ Շնորհակալություն։ Դու 22 միավոր եւս ավելանում է 5 5 6 5 եւս 21-ը, դառնում է 43 եւ շնորհավորում ենք պարոն Կարապետյան։ Հիմա կանգնում ես կողքս, ու մի հատ երգում ես «Ես Գյումրեցի»։ Ինչու՞ չէ։ Ալմած ուրեմն մենք կօգնենք քեզ։ Քո Գյումրեցին դա եւ որակ է, եւ վիճակ։ Շնորհակալություն։ Մենք սիրում ենք բոլոր գյումրեցիներին։ Շնորհակալություն։